Կովկաս հյուրանոցային համալիր, լիարժեք հանգիստը երաշխավորված է, հեռախոս 060 50 11 77։ Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը եւ ներքաղաքական ընթացիկ զարգացումները կքննարկենք հանրային խորհրդի նախագահ Ստեփան Սաֆարյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սաֆարյան։ Առաջիկայում մեկնարկելու է խորհրդարանի աշխատանքները, քաղաքական դաշտը վերադառնում է հանգստի ռեժիմից եւ հաճախ ենք լսում մեղադրանքներ, որ այս ազգային ժողովը այդպես էլ չկարողացավ ամբողջությամբ իրացնել առաջնային մանդատ ունեցող կառույցի իր ողջ լիազորությունները, ինչպես նաեւ պոտենցիալը, որքանով են ձեզ այս քննադատությունները հիմք ունեն, իսկ որքանով հայտնի մեդիայի արդյունք են։ Ճիշտ նկատեցիք, մասամբ ուղղակի քաղաքական շահարկումներ են, ցույց տալու համար, թե հեղափոխությունից հետո իշխանության եկած թիմը պիտանի չէ, օրենսդիր մարմինը անփորձներ են, սկզբնական շրջանում այլ գնահատականներ են տալիս, իբրև թե այսպես ասած շատ պատանեկական ինչ-որ ակումբ է, հիմա արդեն ուղղակի խոսում են մանդատի չիրացումից, քաղաքական շահարկումներ են, որը քաղաքական գործընթացում միշտ եղել է, լինելու է ու կա։ Բայց առանձնացնենք մի կողմը, որտեղ չես կարող ուղղակի չասել դա, նո իհարկե այս խորհրդարանի ձևավորման արդեն երկրորդ տարին է դրանում եւ 2 տարին կա եւ քիչ ժամանակ չէ, եթե առաջի տարվա ընթացքում իհարկե ահագին բան կար սովորելու եւ ի վերջո խորհրդարանում հայտնված շատ մարդիկ չունեին ոչ քաղաքական գործունեության փորձ, ոչ պետական գործունեության փորձ, դրա համար ընդհանրեն ժամանակ էր պետք, ապա 2 տարվա ընթացքում իհարկե պետք է կարողանային լիարժեք դրսևորվել, առնվազն գոնե ինչ ասեմ 50%-ից ավելին, այդ տոկոսը չկա ցավոք սրտի դեռևս, շատ պատգամավորների անունը այդպես էլ հայտնի չէ, անհասկանալի է ընդհանրապես նրանք քաղաքական օրակարգ ձևավորում են, չեն ձևավորում, ընդհանուր առմամբ նույնիսկ գիտեք ինչն է զարմանալի, որ նույնիսկ թիմային տրամաբանությունը չես տեսնում, էլի ասենք, որ եթե իրենց ընդդիմությունը շատ կազմակերպված հարձակվում է իրանց թիմի վրա, իրենք ես քիչ դեպքեր եմ տեսնում, որ մեկը մյուսին պաշտպան են օրինակ։ Իսկ ինչով է ձեզ դա պայմանավորված։ Անհամասեռությամբ երևի թե, ինքը մենք առիթ ունեցել ենք շատ խոսելու դրա մասին, որ ըստ էության տարբեր հոսանքներից, տարբեր շերտերից այսպես մի խառը հավաքվեց եւ թիմ որպես այդպիսին կուր գաղափարական թիմ չկա, որ ասենք բոլորը մեկի համար, մեկը բոլորի համար, այսպես սկզբունքով, երբ իրենց թիմի ղեկավարի առաջնորդի կամ որևէ մեկի նկատմամբ անազնիվ հարձակումը, չեմ ասում հիմնավոր քննադատությանը, հա, բայց ասենք այդ տրամաբանությունը չես տեսնում, որ աշխատում է, բայց սա էլ մի կողմ, ամենակարևորը, ես ոչ թե խոսեի առաջնային մանդատի իրացումից, խնդիրը առաջնային մանդատի իրացման մասին չէ, խնդիրը օրակարգ ստեղծելն է, արդյոք իրենց օրակարգը ձևավորում են իրենք կամ այդ օրակարգում ճնշող մեծամասնությունի ընդհանրեն խորհրդարանի պատգամավորների, որոնք քաղաքական գործիչներ են ապրիորի համարվում, արդյոք նրանք այդ օրակարգը ստեղծում են։ Իսկ այդ օրակարգը այդ մանդատի իրացման հետևանքն է լինում, իրենց քաղաքական տեքստերն են լինում։ Այդ օրակարգը ինչպես միշտ հիմա էլ տեսանելի է, որ ավելի շատ բաղկացած է, նրա առյուծի բաժինը բաղկացած է 90 եւ ավելի % վարչապետի ուրեմն տեքստերով եւ գործադիրի բերած նախաձեռնություններով։ Շատ քիչ են, սակավաթիվ են այն տեղական նախաձեռնությունները, որոնք պիտի հասունանային ընտրատարածքներից եւ դառնային օրենսդրական նախաձեռնություններ, դառնային օրակարգ, բերեին քննարկումներ եւ այլ եւ այլն։ Իսկ մենք տեսնում ենք առավելապես չհաշված մի քանի դեպքերի, հա, օրինակ կրթական բարեփոխումները հիմա այս պարագայում դա կառավարության օրակարգն է, կառավարությունն է այդ օրակարգը ձևակերպել, բայց չհաշված դրան, մասած առումներով երևի թե իշխող թիմը կամ օրդոնական մեծամասնությունը ավելի շատ պատասխանում է մեղադրանքների, լինեն հիմնավոր թե չհիմնավոր, այսինքն ավելի շատ պաշտպանվող կողմ է։ Այն դեպքում, երբ որ իշխանության իրացումը
չեմ ասում իրենք հարցակվեին իրենց ընդդիմության կամ որևէ մեկի վրա, բայց իշխանության իրացումը ինքը ենթադրում է կոնկրետ օրակարգ, կոնկրետ ռեֆորմներ եւ ցավոք դա տեսանելի չի։ Տեսեք, քաղաքական դաշտում օրակարգ կամ օրակարգի իմիտացիա ստեղծում են, դուք եւս նշեցիք, նախկինների հնչած մեղադրանքները եւ հաճախ այսպիսի մի դիսկուրս կա, որ եթե չքննարկենք, այսպես ասած, մոռանալ հեռուստատին, չխոսենք նախկինների մասին, ապա իրենք քաղաքական օրակարգ չեն տանա։ Սակայն արդյոք այն պարագայում, երբ այդ օրակարգը չի ստեղծվում այլ ուժերի կողմից, խոսի հանրությունը նախկինների մասին, չխոսի, լսի թե չլսի, այսպես թե այնպես այդ ուժերը կան, գոյություն ունեն եւ իրենց տարածքն են զբաղեցնում այդ քաղաքական մոզաիկայում։ Կան, իհարկե նրանց անդեսել չես կարող, շատ դեպքերում ասում են անտեսեք, մի խոսեք, այդպես չի լինում։ Քաղաքականության մեջ մի ձայն չի, ուզես չուզես կեղծ լուր է հրապարակվում, կեղծ տեղեկատվություն է տրվում, կեղծ մեղադրանքներ են ներկայացվում, իշխանության մեղադրում են բաների մեջ, որ նա չի արել, ասենք նույն ռեֆորմների պարագայում, հա, վերագրում են շատ այլ բաներ, այդ դեպքում իհարկե դու չես կարող լրության մատնել եւ չխոսել ոչ միայն նրանց խոսացածի վերաբերյալ, այլ նաեւ գնահատական չտալ հենց իրենց, որովհետեւ շատ դեպքերում, գիտեք, այս իշխանության բախտը մի բանում բերել է, հաստատ կարող է շատ բաներում բերել, բայց չգիտեմ, այդ բանում հաստատ է բերել, որ այդպիսի խոցելի անցյալով նախկինները իրենց ընդդիմությունն են, կամ նրանց ընդդիմություն են հռչակել, եւ եթե նույնիսկ այդ մարդիկ ամենատրիվիալ ճշմարտությունները ու լավ բաները ասեն, նրանց նկատմամբ հավատը եւ վստահությունը այնքան ցածր է, որ ասենք հասարակությունը նրանց մերժելով, նրանց այսպես ասեմ, քաղաքական քաշը երբեք չի ավելացնելու դրանից։ Բայց դա չի նշանակում, թե ընդհանուր առմամբ իշխանությունը չպետք է լսի թեկուզ եւ այդքան անվստահելի ցածր ուրեմն կամ անտեսի այդպիսի ցածր վստահություն ունեցող խմբերին ու նրանց բարձրացնողներին, որովհետև այնուամենայնիվ նրանք էլ իրենց հերթին աշխատում են հասարակության հետ, նրանցից ոմանք ինտենսիվ են աշխատում, ինչպես ցույց տվեցին օրինակ նույն վերջին իրադարձությունները ԿԳՄՍ նախարարի պահանջի հրաժարականով, երբ տեսնում ենք, որ շրջում են եւ անգամ բարձրախոսներով է հայտարարվում առաջիկա հանրահավաքի մասին, ձեզ ինչպիսի զարգացումներ կլինի, ըստ ամենայնի հենց այդ պահանջն է շատերի կարծիքով դրվելու, այսպես ասած, թեժ աշնան կոնցեպտում եւ հետագա զարգացումները արդեն ըստ իրավիճակի կլինեն։ Լավ անցում կատարեցիք եւ այս կտրվածքով վերադառնալով ուղղակի այդ խնդրին ասեմ հետեւյալը նախ աշուն են բոլոր արձակուրդից եկել են վերադարձել են ինչ որ մի բանով պիտի զբաղվեն եկեք չմոռանանք որ թե ինչպես ավարտվեց թեժ գարունը որը առավելապես թեժեր հենց նույն այսօրվա հանրահավաքի կազմակերպիչ ԲՀԿ-ի եւ նրա առաջնորդի համար, հա, երբ ըստ էության հարուցվեցին քրեական գործեր, դատախազը մտավ ազգային ժողով, անձեռնմխելիություն զրկելու, Գագիկ Ծառուկյանը հայտարարեց, որ ինքը պայքարելու է եւ զադնի չի դնելու կառավարության 100% փոփոխությունների հասնելու հարցում, այսինքն իշխանապողության խնդիրները դրել, որը շատ տխուր ավարտվեց հենց ԲՀԿ-ի ու նրա առաջնորդի համար, որովհետեւ հետագայում նենգափոխեցին, մեղմացրեցին խոսքերը, որ դե ինչից եք զարմացել, ախր այս ամեն ինչը Գագիկ Ծառուկյանը միշտ ասել է, հիմա էլ ասում է եւ այլ, ինքը դեռ չի ասում, որ բոլորը պիտի հեռանան, այլ ուղղակի քաղաքականությունները պիտի 100% փոխվեն եւ այլ։ Հիմա մի կողմից ԲՀԿ-ն, տեսեք էլի վերադառնանք նրան, որ 2 տարին անցել է արդեն։ 2.5 տարի անց արդեն խորհրդանական ընտրություններ, ես կասեի 2 տարի անց արդեն խորհրդանական ընտրությունները բուն քարոզարշավ արդեն 1 տարի կացալելու եւ արդեն քաղաքական ուժերը, այդ թվում եւ ԲՀԿ-ն դիրքավորված են նախ այդ կտրվածքով, այդ ժամկետով եւ պիտի ցույց տան, որ խորհրդանից դուրս ինչ որ բան են անում։ Երկրորդ անհրաժեշտություն է ակտիվության իրենց ցույց տալ, որ իրենք զադնի չեն դրել, ինչպես իրենք էին ասում, եւ իրենք շարունակում են կառավարության փոփոխության հարցը բերել, հույս ունենալով, որ օրինակ մեկ նախարարի, տվյալ պարագայում կրթության, գիտության, սպորտի եւ մշակույթի նախարարի հրաժարականի պահանջով կարողանան հասունացնել ամբողջ կառավարության կամ կառավարության լիարժեք փոփոխության հրամայական, լավ իմանալով, որ դաշտում կան ուժեր, որոնք կուզենան իշխանությունը կիսել իմ քայլի հետ։ Դա ինչից կախված
կլինի, թե որքան մարդ կմասնակցի հավաքին եւ ինչ ուժեր կմիանա։ Ազդագրերով ճիշտ նկատեցիք, դնում են միայն մեկ նախարարի խնդիր, բայց իհարկե իրենք տեսլականում ունեն այն ինչ Գագիկ Ծառուկյանը հայտարարել է 100%-անոց, հա, ասենք այնպիսի խնդիրների մի այնպիսի զամբյուղ բերել, երբ դուք վերստին նայենք միասին ասենք Գագիկ Ծառուկյանի այդ 23-24 րոպեանոց տեսանյութ ռեպորտաժը աննախադեպ երկարության այնտեղ կտեսնեք խոսում է բանից, կապիտալ ծախսերի պահպանումից, սպանդանոցներից, չգիտեմ, կրթությունից, ավանդական արժեքներից եւ այլն, այսինքն խնդիրների մի բույլ է բերում, այն հաշվարկած, որ այ այս մի խումբը Քոչարյանի դաշտում սրանով է զբաղվում, այս մի խումբը Սերժ Սարգսյանի դաշտում սրանով է զբաղվում, Վայսասնածառերը սրանով են զբաղվում, սա նրանց կհետաքրքրի, այն մեկը նրանով է զբաղվում, որ ասենք տեղի ունեն այսպես ասած պետական մթնոլորտ գալվանիզացվի, եռացվի եւ ոչ թե մի նախարարի խնդիր մնա, այլ ամբողջ կառավարության խնդիր դառնա։ Սա իհարկե չի բարձրաձայնվում, բայց տեսանելի է թե ուր են տանում, որովհետեւ խնդիրների այդ մեծ սպեկտրը արդեն հուշում է թե ինչ են անում։ Առայժմ ուղղակի ուզում են ասել, դժգոհ ենք, որ Արայիկ Հարությունյանը կրթության ոլորտը բարեփոխում է եւ մենք դեմ ենք ու այստեղ այ էլի վերադառնում նախկին հարցին, հա։ Այստեղ կարևորը ինչ մարտավարություն կորթեգրի հենց իշխանությունը, որովհետեւ կհանձնի, թե չի հանձնի Արայիկ Հարությունյանը, որովհետեւ եթե հանձնի այդ պահանջին, ապա հետագայում կլինեն նաեւ այլ պահանջներ եւ նա ստիպված է լինելու ձեր նշած անընդհատ պաշտպանվել եւ նման մարտավարությունը։ Ներքական պայքարի ճակատում, այո, եթե Փաշինյանը գնաց, ասենք, ընդդիմության պահանջած նախարարի հրաժարական, անշուշտ այդպես է մեկնաբանվելու որպես ընդդիմության հաղթանակ, որ ընդդիմությունը ճիշտ էր, Նիկոլ Փաշինյանը սխալ եւ այլ, հետեւաբար այս խնդիրը կա։ Ես չգիտեմ ճշտած իշխանությունը ինչպես կվարվի, բայց ինձ ուրիշ բան հետաքրքրում։ Տեսեք, ելի վերադառնանք օրակարգերին, հա։ Ինձ դուր չի գալիս կրկին այն կոմունիկացիան, որը կառավարությունը եւ իշխանությունը ունի այս մանիպուլացվող խնդիրների կապակցությամբ։ Ես նորից լսում էի Գագիկ Ծառուկյանին, ով այսպես ստանդարտ հնչեցնում էր այն տեքստը, որը մենք լսել ենք տարբեր քոչարանական, Սերժ Սարգսյանական ակտիվիստների կողմից։ Դպրոցից հանվում է հայ գրականությունը, հայ ժողովրդի պատմությունը, չգիտեմ, հայ եկեղեցու պատմությունը, բացում են, չգիտեմ, սեռական դաստիարակություն։ Այսինքն ստերի մի ամբողջ շարք, իդեպ ես ասում եմ ստերի, որովհետև ինքս էլ առիթ ունեցա հանրային խորհրդում, եւ որ մենք հերավար նիստ ունեցանք մի քանի շաբաթ առաջ եւ կրթության փոխնախարար ով այդ ռեֆորմների լավագույն գիտակներից էր Ժանան Անդրեասյան, հրաշալի ներկայացնում էր, հաստարկում էր, երբ նույնիսկ իմ գործընկերների շատերն էին այդ մանիպուլյացիայի տակ ընկած այդ հարցերը տալիս, ասում էր բացեք այսինչ էջը, ձեր ասածը գրված է այսինչ տողում եւ այլն, այսինքն ստերի մի ամբողջ շարան է վերագրվել կառավարությանը եւ կառավարության կամպանիան այդ ստերի դեմը առնելու շատ ցածր էֆեկտիվություն ունի։ Այն դեպքում, եւ որ նույն ՊՕԱԿ-ը, նույն Օրբելի կենտրոնը, նույն հանրային հեռուստաընկերությունը, հանրային ռադիոն եւ այլ, բոլոր այն ռեսուրսները, որը ունի կառավարությունը, ռեֆորմները հասու դարձնելու առումներով, այդ ամբողջը լավ չի ներկայացվում։ Բանավեճերը, հա, որովհետեւ ակնհայտ է, որ բանավեճի ընթացքում արդեն չես կարողանում ստել։ Դու մենախոսություն չի, որ Արայիկ Հարությունյանին ինչ աշխարհի բոլոր մեղքերը վերագրես ու պատասխանող չլինի քեզ, որ դու ստում ես։ Ու այսպես այս իրավիճակում մեկ էլ ասենք նույն Գագիկ Ծառուկյանի օր ընդհանրապես տեսնում ես Արայիկ Հարությունյանի լայվը, հա, բայց ամբողջ հանրապետությունը չի, չէ, որ լայվ է նայում կամ Արայիկ Հարությունյանի լայվն է նայում։ Facebook-ով չի, չէ, սահմանափակվում է իրականությունը։ Եվ ստացվում է, որ ամեն մեկը մենախոսում է իր տիրույթում, լավագույն դեպքում ունկնդիրը ասում է, տես Գագիկ Ծառուկյանը սա է ասում, Արայիկ Հարությունյանը սա է ասում, եթե տեղյակ է թե երկուսը ինչ են ասում։ Իսկ եթե տեղյակ չի, տեղյակ կամ այս մեկի կամ այն մեկի ասածից, ուրեմն հակված է լինելու հավատալ կամ չհավատալ այդ մեկին, այս սա է խնդիրը, որ մեկնարկել է շատ առանցքային ռեֆորմ, շատ սպասված ռեֆորմ կրթության ոլորտում, որտեղ ու շատ ռազմավարական ոլորտում, եւ այդ ռեֆորմների
շուրջ հանրային քննարկումներ հասկացանք օբյեկտիվ իրավիճակ կա կորոնավիրուսով պայմանավորված իրավիճակ, բայց պիտի ձևերը գտնել մաքսիմալ շատ առավելագույնս հանրությանը բացատրելու եւ նաեւ այո լրամշակելու, այնպես չէ որ կատարելություն է, բայց այնպես էլ չի, ինչ վերագրում են, որ երեխաներին, չգիտեմ, քանի տարեկանից սեռական, չգիտեմ, ինչերի են ծանոթացնում, այդ հիմարությունները, այդ կեղծիքը պիտի բան արվի։ Բանակցությունների տեսություն մի հատ լավ թեզ կա, պատվիրան կա, որը չես կարող վիճարկել, ասում ես մի թողեք որ խորամանկեն, փակեք ստի ճանապարհը, որովհետև սուտը տարածվելու ընդունակություն ունի։ Շատ արագ հաշվի առնելով սոցցանցային մեր իրականացում։ Չի արվում։ Ու արդեն ասել է քանի ամիս Գագիկ Ծառուկյան նորից կրկնում է։ Գիտեք, նաև քաղաքական process-ի ողբերգությունը որն է, որ ասենք քանի ամիսը հայտարարված է, որ լսումներ են, քննարկման է դրված, հանրային քննարկման է դրված այդ բարեփոխումները, բայց ասենք հանրապետության ազգային ժողովի մեծությամբ երկրորդ քաղաքական ուժը այդ ամեն ինչը պատրաստվում է քննարկել հրապարակում։ Ես չեմ ասում իրավունք չունեն հավականելու, քավլիցի իրավունք ունեն, բայց պարադոքսալ է, չէ, որ մեծությամբ երկրորդ քաղաքական ուժը, որը պրոֆեսիոնալ քննարկումների փոխարեն նախընտրում է ուղղակի հրապարակային մանիպուլյացիոն դաշտը, որտեղ ուղղակի հերթական անգամ ժողովրդին ասելու է, որ գիտեք, այս իշխանությունը, այս սորոսականները, չգիտեմ, այս ինչ են անում, այդ ամենը տեսեք, որ նայած եք ընդհատում եմ հենց այս իրա վերաբերյալ ես դիտարկում եմ վարչապետ Փաշինյանը նաև շաբաթներ առաջ ակնարկում էր հայտարարում էր որ թող մեզ չվախեցնեն հանրահավաքներով դեռ կտեսնենք ով ավելի բազմամարդ հավաքներ կարող է կազմակերպել եւ այստեղ շատերի մոտ մտավախություն կա որ Հայաստանը այսպես ասած կարող է մտնել պերմանենտ հանրահավաքների կազմակերպման փուլ եւ հենց այստեղ խորհրդանը կմնա լուսանցքում հարց ու պատասխանները եւ միմյանց ազդել հակազդել կամ դրական ու բացասական էներգիաները գեներացնելը կառավարության եւ ընդդիմության կողմից կլինի հավաքների տեսքով։ Կա նման վտանգ ըստ թե ոչ։ Գիտեք, եթե պետական ինստիտուտները չաշխատեն, որտեղ իրականում պիտի տեղի ունենան եւ հանրության խնդիրների քննարկումները եւ ռեֆորմների քննարկումները, այո, վստահ եղեք, խնդիրների քննարկման հարթակը մնալու են, ասում եմ մնալու են, նախկին տասնամյակներում էլ այդպես, մնալու է հրապարակը, մնալու է հանրահավաքը, որովհետև եթե դու կամ դու պիտի ձև գտնես ցույց տալու, որ այս մարդու նպատակ ամենևին կրթության բարեփոխումները չի, հա, որովհետև իրեն հրավիրելով այդ քննարկումներին նախ առաջինը հերքելով իր ստերը, երկրորդը լսելով նրա առաջարկությունները, ասենք ինձ հայտնի չի Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ինչ առաջարկել որպես ռեֆորմի այլընտրանք կամ օրինակ այս ռեֆորմների լրամշակում բացի այն որ ասել են ադաթը գենը չգիտեմ մեր եկեղեցին եւ այլն չբացատրելով թե հետո է հարցակվել ադաթի գենի եկեղեցու վրա կամ այդ երφանից ինչ որ անհասկանալի հանրապետական բարքերին, հանրապետական կուսակցության բարքերին հարմարեցված կրթական համակարգը, կրթական ծրագրերը այդ երφանից դարձան ազգային գեն, ադաթ ու ավանդույթ եւ այլ եւ այլ։ Եվ այս կտրվածքով թերևս պիտի գիտեք ռեֆորմները շատ ցավոտ process են, ռեֆորմներից միշտ լինում են դժգոհ կողմեր, ռեֆորմների նկատմամբ միշտ լինում է վախ, անորոշություն, նույնիսկ նրանք ովքեր չունեն որևէ քաղաքական շահագրգռություն, միևնույնն է այդ ռեֆորմների անորոշություն ներկան երբ ավելի որոշակի է, թեկուզ եւ վատը լինի, քան ապագան, որը անորոշ է ներկայացվում, ավելին այդ ապագան խտացվում գույներով եւ շատ վտանգավոր է ներկայացվում, վայ մեր երեխեքին խորտակեցին, կործանեցին եւ այլ, առանց նայելու այսօրվա դասագրքերը պիտանի են, պիտանի չեն, այսօրվա մեթոդները պիտանի են, պիտանի չեն, փոխելու ենթակա են, թե ենթակա չեն, այս կտրվածքով կառավարությունը ինքը պիտի իմանա, որ ցանկացած ռեֆորմի ժամանակ հասարակության հետ լայն լուսաբանման աշխատանքներ են տարվում, ռիսկերի մենեջմենտ է տարվում, որովհետև անգամ քաղաքական դաշտում մի անգամ այն լեգիտիմ է, գիտեք, որևէ կուսակցության կամ խմբի չես մեղադրի, թե ինչու է շահարկում, դա իր իրավունքն է քաղաքականության մեջ, բայց քո պարտականությունն է այդ ռեֆորմները իրականացնել մեկ, իսկ այդ ռեֆորմների նկատմամբ հանրային մեծ վստահություն ապավելու համար դու չպիտի թույլ տաս եւ ստել, եւ խորամանկել, եւ խաբել, եւ կեղծել, եւ վերագրել բաներ, որոնք չկան, եւ ստեղծել այն բառը ուզում օգտագործեմ, գիտեմ, որ այսպես որոշ շրջանակներ նոպաներ են ունենալ, սև ու սպիտակը ստեղծել, որ սուտը տեղ չունենա,
սերուսպիտակ այն իմաստով, որ կեղծիքը տարբեր գույների տակ փաթեթավորելու եւ հասարակությանը մոլորացնելու տեղ չունենան, որովհետեւ կամ պիտի ապացուցի, որ իսկապես չափորոշիչների առարկական որոշ չափորոշիչներ վատն են կամ լավն են։ Դա պիտի ապացուցվի։ Հիմա այդ ռեֆորմների խնդիրը, եւ որ դուք ասում եք, եթե այս խնդիրները լսարաններում, պետական ինստիտուտներում եւ հարթակներում չարվի, ազգային ժողով կլինի, լսումներ կլինեն, հանձնաժողովներ կլինեն, չգիտեմ, խորհրդարանից դուրս արտախորհրդանական ուժերի լսումներ կլինեն տարբեր այլ հարթակներում, իհարկե այդ խնդիրները հայտնվելու են ցանկացած խմբի, այս իշխանության դեմ դիրքավորված ցանկացած խմբի օրակարգի մաս եւ դառնալու են հրապարակի բաղկացուցիչ եւ դուրս են մղելու։ Թեժաշնան համատեքստում նորից հարցազրույց է տվել Ռոբերտ Քոչարյանը RBK-ին եւ նշել է, որ չեմ կարծում, որ կառավարման խորհրդարանական ձևը համապատասխանում է Հայաստանին, որ ներկուսակցական ժողովրդավարության բացակայության պայմաններում կառավարման խորհրդարանական ձևը վերածվում է կուսակցական բոսի իշխանության, կուսակցական բոսի միանձնային իշխանության եւ Հայաստանում նշել է, որ ոչ մի նախագահ, ոչ մի ուժ չուներ այն ուժը, ոչ մի նախագահ չուներ այն ուժը, որն ունի այսօր երկրի վարչապետը։ Ինչ է ժողովրդավարության դասեր տալիս Ռոբերտ Քոչարյանը։ Զվարճալի է իհարկե մեկնաբանել միշտ պարոն Քոչարյանի այսպես մտքի թռիչքներ, որոնք ուղղակի ապշեցնում են, երբեմն զարմացնում են, ինձ թվում է մեկ-մեկ թվում է թե ինչ-որ տեքստ է դրվում դեմը, որի պատրաստման հետ ինքը կապ չունի եւ ուղղակի ինքը ընթերցում է այդ տեքստը, մի հարց է ծագում, ասենք, իսկ 10 տարի ինչ էր անում Ռոբերտ Քոչարյանը, որ Հայաստանում դեմոկրատիա չկայացավ։ Ի վերջո 10 տարին բավարար ժամանակ է Հայաստանում դեմոկրատիա ապահովելու համար։ Ինչով է զբաղված Ռոբերտ Քոչարյանը 10 տարում, այո, մեն իշխանության հաստատումով, կուսակցությունների ամայացումով, կուսակցություններին թող ինձ ներվի այս բառը ուղղակի սպասավորներ իշխանության դարձնելու, քաղաքականությունը առևտուր դարձնելով եւ այլն, իհարկե ժողովրդավարություն չի եղել։ Եթե ժողովրդավարություն լիներ, Հայաստանի Հանրապետությունում հեղափոխության անհրաժեշտություն չէր լինի։ Եվ այս կտրվածքով ուղղակի Ռոբերտ Քոչարյանը կարծում եմ երանությամբ է հիշում այն տարիները, երբ ինքը ցանկացած լեզվով, լեզուն նկատի չունեմ ռուսերեն, հայերեն, անգլերեն, այլ ուղղակի սլենգից հայոյախառն արտահայտություններից մինչև դիկտատներ, այդ լեզվով խոսել բոլորի հետ, ուլտիմատումներով եւ այսպես մի անձի վրա խարսխված, դրա համար ինքը կարոտում է նախագահական կառավարման կարգը, որովհետեւ այդ նախագահական կառավարման կարգի դեպքում ոչ թե հեղափոխություն էր տեղի ունենում, ոչ թե ժողովուրդը կարողանում էր դուրս գալ փողոց, այլ այդ նախագահական կառավարման ժամանակ տեղի ունենում իրավահաջորդ օպերացիա, մեկը մեկին բերում, իշխանությունը ժառանգում էր։ Դրա համար ինքը, այսպես ասած, հիշում է, կարոտով է հիշում այդ ժամանակները, այնպես չի, որ ինքը ճիշտ հակառակը է։ Հայաստանը երբեք այսօրվանից ավելի շատ ժողովրդավարություն երբևիցե չի ունեցել, երբեք չի ունեցել։ Շնորհակալություն պարոն Սաֆարյան, հիշեցնեմ, որ նախկին իշխանությունների կարոտախտից, ժողովրդավարությունից, ինչպես նաև ներքաղաքական վերջին զարգացումներից զրուցեցինք Հանրային խորհրդի նախագահ Ստեփան Սաֆարյանի հետ։ Գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել Առաջին լրատվականի եթերում։